Բարի օր, ուղիղ եթերում Ազատության լուրերի թողարկումն է։ Գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը, որ տարեկան զեկույցներ ներկայացնում այսօր ազգային ժողովում, արդեն լրագրողների հետ ճեպազրույցում անդրադարձել է մի շարք աղմկահարույց գործերին։ Արդյոք մարտի 1-ի գործը ամբողջությամբ բացահայտված է, ջփակված է, ինչպես ասում էր Փաշինյանը։ Արդյոք քաղաքական հետապնդման են ենթարկվել Սյունիքում վարչապետին հայհոյանքով դիմավորող քաղաքացիները։ Գործընթացը լիարժեք իրավական է, Սյունիքում կատարված դեպքի փաստի արդիվ գիտեք հարուցված է քրեական գործ, այդ քրեական գործով ապացույցների հիման վրա որոշակի անձանց նկատմամբ իրականացվել է քրեական հետապնդում, որ դեպքում որ տեղեկություններ են մեզ հայտնի դարձել խոշտանգումների փաստի վերաբերյալ, չի եղել նման մի դեպք, որ չենք արձագանքել, հատուկ քննչական ծառայություն ենք ուղարկել բոլոր այդ տեսակ հաղորդումները, ունենք արդեն հարուցված քրեական գործ, այսինքն մենք զուտ իրավական դաշտում հետևում ենք բոլոր գործընթացներին, որևէ մեկը առերևույթ խուլիգանություն է կատարել, դրան արձագանք, որևէ մեկի նկատմամբ անհավաչափ ուժ է գործադրվել ոստիկանի կողմից, դրան համապատասխան իրավական գործընթաց եւ այստեղ որևէ քաղաքական հետապնդման մասին խոսել չի կարելի, ես այդ տերմինը չեմ էլ սիրում ընդհանրապես օգտագործել, բայց եթե հետապնդումը չլիներ խիստ անհատական եւ եթե հետապնդումը չլիներ այդքան իրավական ամբողջ մեխանիզմների եւ հիմքերի հաշվառմամբ, դուք բոլորը հրապարակային տեսակ թե օրինակ նույն դատախազության ունեն։ Իսկ դրա արդյունքում կլիներ ոչ թե մեկ անձի նկատմամբ քրեական հետապնդում, այլ կլիներ առնվազն գոնե տեսանյութից երևացող մի 20-30 անձի նկատմամբ։ Ինչու չի չա, որովհետև ինչ են պահանջում ակցիայի մասնակիցները։ Ասում են իջեք ու մեզ ժամկետներ ասեք, թե ում հետապնդումը երբ կդադարեցվի։ Ոչ, դատախազը չի իջնի եւ նման բան չի ասի։ Դատախազի պարտքը իրավաչափ չեն համարում։ Դուք ո՞նց եք կարծում ամեն իրավաչափ չհամարողին ես պետք է իջնեմ ու պարզաբանեմ։ Խափանման միջոցի ժամանակ երբ որ փոխվեց, դուք իջաք ակցիայի մասնակիցներին։ Ճիշտ եք ասում, որովհետև այնտեղ ակցիայի մասնակիցների պահանջը այլ էր։ Մենք պաշտոնական հրապարակում էինք արել, որ բողոք է տարվել համապատասխան ակտի դեմ, ակցիայի մասնակիցները, ես հիմա չգիտեմ անտեղեկության թե ինչի արդյունքում եկել են ասում են, ուզում ենք հավաստիանանք, որ բողոք տարվել է։ Հիմա իջել եմ երկու բառ ասել եմ բողոք տարվել է։ Այդպիսի բազում դեպքեր են եղել։ Իսկ դրա մասին իրանք քաչ հայտնի է։ Սյունիքում պարոն Դավթյան, Նիկոլ Փաշինյանը հրահանգներ էր տալիս ԱԱԾ տնօրենին եւ ոստիկանապետին, որ պետք է անապահ միջոցներ ձեռնարկել եւ այլն։ Նախ սրան ինչպես կարձագանքեք, արդյոք սա գործադիր մարմնի կողմից միջամտություն չի իրավապահ մարմինների աշխատանքին եւ ձեզ նման հրահանգ օրինակ իջեցվել է։ Ինձ նման հրահանգ չի իջեցվել, ձեր թվարկած պաշտոնատար անձինք համարում են վարչապետին առընթեր պետական մարմինների ղեկավարներ եւ տեղի ունեցած իրադարձություններին կառավարության ղեկավարը կարծում եմ իր ենթակաների հետ կարող է կիսվել։ Կիսվել ինչի եմ օգտագործում ես բառը, որովհետև նույնիսկ եթե դուք դրա անունը դնեք հրահանգ կամ մյուս, միևնույն է քրեական վարույթում ամեն ինչ իրականացվում է այնպես, ինչպես նախատեսել է քրեական օրենսգիրքը, քրեական դատավարության օրենսգիրքը, անկախ նրանից թե ով ում ինչ հրահանգ է։ Հունիսի 20-ի արտահերթ խորհրդանական ընտրություններին ընդառաջ արդեն ձևավորվում են ընտրապայքարի մասնակիցները։ Երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի գլխավորած հանրապետական կուսակցությունը երեկ ուշ երեկոյան հայտարարեց ընտրություններին մասնակցելու մասին, դաշինք կազմելով Փաշինյանի թիմը լքած ԱԱԾ նախկին տնօրեն, ներկայումս Հայրենիք կուսակցության ղեկավար Արթուր Վանեցյանի հետ։ Ընտրություններին ավելի վաղ մասնակցելու մասին հայտնել էր նաև երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, չնշելով, թե ում հետ է դաշինք կազմելու, հանրապետականում բացառում են Քոչարյանին միանալը։ Մյուս շաբաթ էլ պարզ կլինի արդյոք առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի ղեկավարած ՀԱԿ-ը կմասնակցի ընտրապայքարի։ Նկատենք, որ վերոնշյալ բոլոր ուժերը մի քանի անգամ արդեն հայտարարել էին, արտահերթ ընտրությունները իրենց սրտով չեն եղել։ Առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ այսօր ժամին այստեղ եք։ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը հունիսի 20-ին սպասվող արտահերթ խորհրդարանական ընտրություններին կմասնակցի Փաշինյանի կողմից ԱԱԾ տնօրեն նշանակված, ապա հեռացված Արթուր Վանեցյանի Հայրենիք կուսակցության հետ դաշինքով։ Երեկ երեկոյան տեղի ունեցած ՀՀԿ գործադիր մարմնի նիստից հետո այդ մասին հայտարարեց Հանրապետականի փոխնախագահ Արմեն Աշոտյանը, կարծիք հայտնելով, թե հնարավոր գործակցությունն ամենաարդյունավետն է լինելու Նիկոլ Փաշինյանին իշխանափոխությունից հեռացնելու համար։ Կայացման համար հիմք են հանդիսացել ընդդիմադիր դաշտի վերջին զարգացումները, ինչպես նաև կապիտուլանտին օր առաջ գահանկեց անելու հրամայականը։
Հաշվի առնելով ստեղծված քաղաքական իրողությունները, մենք կարծում ենք, որ հայրենիք կուսակցության հետ մեր հնարավոր քաղաքական համագործակցությունը ամենաարդյունավետն է լինելու ստեղծված իրավիճակում կապիտուլանտին գահընկեց անելու համար։ ՀՀԿ փոխնախագահը հիշեցրեց արտահերտ ընտրություններն իրենց սրտով չեն եղել, փորձել են կանխել դրանց անցկացումը, միևնույն ժամանակ արձանագրելով իրենց դա չի հաջողվել։ 44-օրյա պատերազմից հետո նախկին իշխանական հանրապետականն ամիսներ շարունակ մեկ տասնյակից ավելի քաղաքական ուժերի հետ փողոցային պայքարի էր անցել գործող կառավարության հրաժարականի պահանջով։ Միասնական համայն քաղաքական ուժերի ներդաշնակությամբ պայքարի հրամայականից մենք որոշում ենք կայացրել այնուհանդերձ մասնակցել այս քաղաքական գործընթացին, քանզի իրական ընդդիմադիր գրեթե բոլոր ուժերը այլևս այդ մասնակցության պատրաստակամությունը հանրայնորեն արտահայտել են։ Իսկ արդյոք ՀՀԿ-ում քննարկել են երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի հետ դաշին կազմելու հարցը։ ՀՀԿ փոխնախագահը բացասական պատասխան տվեց։ Նաև խուսափեց պատասխանել Ռոբերտ Քոչարյան-Սերժ Սարգսյան հարաբերություններին վերաբերող հարցին։ Ստիպված եմ լինելու արձագանքել մի հարաբերությունների, որոնց մասնակից չեմ։ Այնպես չի, որ ես պատիվ ունեմ լինելու Սերժ Սարգսյանի ու Ռոբերտ Քոչարյանի ընդհանուր ընկերը։ Հետևաբար մեկնաբանեն իրենց մարդկային հարաբերությունները համարում եմ անշնորհակալ գործ։ Արդյոք 2018-ի հեղափոխության արդյունքում իշխանությունից հեռացած ՀՀԿ-ն այս ընտրություններին մասնակցում է հաղթելու նպատակով։ Որպես հաղթանակ մենք դիտարկելու ենք այս կապիտուլյանտ իշխանություններին գահընկեց անելու ընտրական գործընթացը։ Եթե մտնում ենք այս գործընթացի մեջ, սա է լինելու մեզ համար հաղթանակը։ Մենք չենք խոսում տոկոսների, մանդատների, արդյունքների մասին։ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը 2018-ի խորհրդարանական ընտրություններին ստացել էր 59083 ձայն, չապահովելով խորհրդարան անցնելու համար սահմանված 5% ձայների քանակը։ Գործող օրենսդրությամբ որպես դաշինք ՀՀԿ-ին ու հայրենիքին անհրաժեշտ կլինի ավելի մեծ թվով ընտրողների 7% ձայները հավաքել նոր ազգային ժողովում հայտնվելու համար։ Դաշինքով ընտրություններին մասնակցելու մասին է հայտարարել նաև երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, չհստակեցնելով սակայն թե որ քաղաքական ուժերի հետ։ Մամուլը սակայն գրում է, որ Քոչարյանը հայ հեղափոխական դաշնակցության հետ է մասնակցելու ընտրություններին։ ՀՅԴ Գերագույն մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը երեկ Ազատության ֆեյսբուքյան ասուլիսին հայտարարեց, որ դեռ բանակցություններ են ընթանում այդ հարցի շուրջ։ Կա բանակցություններ։ Մենք հայտարարել ենք, որ հայ հեղափոխական դաշնակցությունը մասնակցելու առաջիկա ընտրություններին, ասել ենք ինչ նպատակով ենք մասնակցելու այդ ընտրություններին։ Կան բանակցություններ, երբ որ կլինի վերջնական եւ ամբողջական ու կլինի ակնհայտ, որ տեղի են ունենալու ընտրություններ, այդ մասին հանդես կգան։ Նախորդ ընտրություններին ՀՅԴ-ն ստացել էր 48816 ձայն, կամ ձայների 3.88%-ը։ Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների վերադարձի պահանջով այսօր հերթական բողոքի ակցիաներն էին նախ ազգային ժողովի, ապա տարբեր երկրների դեսպանատների առջև։ Մինչև օրս Ադրբեջանից Հայաստան է վերադարձվել 69 գերի։ Հայկական կողմի տարբեր տվյալներով այսօր Ադրբեջանի տարածքում շուրջ 200 հայ ռազմագերի դեռ կա։ Եվրամիությունը երեկ կոչ էր արել ապահովել բոլոր գերիների վերադարձը, անկախ նրանց կալանավորման հանգամանքներից։ Այս պահանջով բողոքի ակցիաներ այսօր տեղի են ունեցել նաև աշխարհի տարբեր քաղաքներում։ Երևանում ու աշխարհի շուրջ 30 այլ քաղաքներում Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների ազատման պահանջով բողոքի ակցիաներ կիրականացվեն։ Հայ, ինչպես նաև օտարազգի քաղաքացիներն արդեն երկրորդ անգամ են նման միջազգային ակցիա կազմակերպում։ Մեկնարկը տրվեց Երևանում ազգային ժողովի դիմաց։ Ցույցի մասնակիցներից Սեդա Գրիգորյանն ասում է, ցույցերը լայն արձագանք են ստանում։ Թե համայնքներն են մեծապես արձագանքել եւ միացել տարբեր երկրներից, տարբեր քաղաքներից։ Տեսնում ենք, որ նաև միջազգային հարթությունում այո կա բավականին մեծ տեղաշարժ, մենք տեսնում ենք շատ խիստ հայտարարություններ, գնահատականներ, բարձր ամբիոններից, ինչպես են օրինակ պաշտոնական հայտարարությունը Եվրոպական միության կողմից։ Ակցիայի նպատակը տարբեր երկրների կառավարությունների ու միջազգային կազմակերպությունների ուշադրությունը արդեն ավելի քան կես տարի ադրբեջանական գերության մեջ գտնվող հայերի վերադարձի խնդրի վրա հրավիրելն է։ Ադրբեջանը արդեն 6 ամիս շարունակ խախտում է մարդու իրավունքների, մի շարք միջազգային կանոնակարգերի սահմանումները
ոտնահարելով մարդու իրավունքները եւ գերության մեջ, ապօրինի գերության մեջ պահելով Հայաստանի Հանրապետության հարյուրավոր քաղաքացիների։ Ակցիայի մասնակիցները ազգային ժողովի դիմաց նամակ ընթերցեցին, որն այսօր հնչելու է շուրջ 30 քաղաքներում։ Աշխարհի հայերն ու մարդու իրավունքների պաշտպաններն այսօր միավորվել են պահանջելով անհապաղ եւ առանց նախապայմանների ազատ արձակել 2020 թվականի Արցախյան պատերազմի ավարտից հետո մինչ օրս Ադրբեջանում գերության մեջ գտնվող հայերին։ Բողոքի ակցիային էին միացել նաև Շիրակի մարզի բնակիչ պատերազմից հետո Հադրութի շրջանի Խծաբերդ գյուղի դիրքերից գերավարված պահեստազորայինների հարազատները։ Տիգրան Ամբարդյանի եղբայրն է Ադրբեջանում, չգիտի եղբայրը լավ է թե ոչ, բայց կարող է ասել՝ ողջ է։ Իմ եղբորը հետ վերջի անգամ խոսել եմ դեկտեմբերի 10-ին։ Տեսաուղերձ եղել է, տեսել ենք տղաներին։ Իր որդուն սպասող Գրիշա Ենգոյանն ամիսներ շարունակ գլուխը բարձին դնել չի կարողանում։ Այսօրվա օրով մենք Գյումրիից հասել ենք ծնողներով այստեղ, կուզենք, որ սաղ աշխարհն իմանա խնդրանքով, սաղ աշխարհին խնդրանքով ուզում ենք, որ մեր երիտասարդները, մեր ģերիները վերադառնան, այդքան բանը ժողովուրդ ջան, մեր պահանջը էդոր սաղ սալամատ մեր երեխեքը կան հասնին տուն։ Այս պահին մենք հայելու ենք Չինաստանի դեսպանատան մոտ։ Ազգային ժողովի մոտից ցույցի մասնակիցները շարժվեցին դեպի խոշոր պետությունների դեսպանատներ։ Ընդհանուր առմամբ մինչև օրս Ադրբեջանից Հայաստան է վերադարձվել 69 գերի, այդ թվում քաղաքացիական անձինք։ Հայկական կողմի տարբեր տվյալներով այսօր Ադրբեջանի տարածքում շուրջ 200 հայ ռազմագերի կա։ Եվրամիությունը 3 հայտարարությամբ է հանդես եկել, կոչ անելով ապահովել մնացյալ ռազմագերիների եւ ձերբակալված անձանց վերադարձը անկախ նրանց կալանավորման հանգամանքներից։ Միտեղ ջրհեղեղ, մյուսում հրդեհ, այսօր Երևանը արթնացավ կրակի և ջրի մեջ։ Ջրի խողովակի վնասման հետևանքով Նուբարաշենի խճուղում երթևեկությունը կաթվածահար էր եղել, մեքենաները բառացիորեն ջրի մեջ էին մնացել։ Կենտրոնում էլ ծխահարվել էր Սարյան փողոցը, Հրազդանի կիրճին կապող թունելը, պատճառը հոսանքի մալուխների հրդեհներ։ Այս պահին արդեն հետախուզությունը նոր զեկուցեց, որ գտել են օջախը, հորերը բացելով ծխապատ գոտում գտել ենք։ Մի 10 րոպեից աշխատանքները կսկսենք, ուժերն ենք վերադասավորում։ Այնտեղ շախտաները մտնելու են մեջը ծխապատ գոտում մարեն այդ մալուխները։ Հիմնական դժվարությունը ծխապատ գոտին այդ շախտայի մեջ աշխատանքներն են իրականացում, այո, դժվարություններ կան, բայց հաղթահարելի դժվարություններն են։ Գրեթե ամբողջ կենտրոնը, փոքր կենտրոնի այլընտրանքային լրացուցիչ հոսանքի աղբյուր էսի հանդիսանում, բայց մենք ունենք դրա այլընտրանքային, ինչ ոնց որ ասեցի, եւ դրանով հիմա պիտի որ բոլորը արդեն հոսանքով ապահովված լինեն։ Ըստ էության շատ կարճ ժամանակում հնարավոր է եղել անցնել լրացուցիչ սնուցման ու անհանգստություն աշխատում ենք չպատճառել մեր ազգաբնակությանը։ Այսինքն ինքը որևէ անհանգստանալու կարիք չկա, հստակ հրշեջները գտել են լուծման տարբերակները համագործակցելով մեր ինժեներների հետ, կարճ ժամանակում պիտի որ վերանա խնդիրը, դա ավելի շատ շինարարական այլ խնդիրներ է, ուրիշ խնդիր չի զգա իր մոտ։ Ավտոն է նա։ Շտի տակի կեսը փոկվել է, կորել է, չգիտեմ։ Հիմա սպասում ենք ջուրը քաշվի, որ գտնենք։ Համարներ, զաշիտնիկներ հենա, ումը որ այա գտել են կարող է մարդիկ գան հենա, մի հատ են կոմն հանգած։ Գտե հանել ենք դուրս, որ մարդիկ գան գտնեն։ Էսա համարները։ Հենա, համար, քենի ապո։ Հենա։ 9-ից սպասում ենք 7-ից 9-ից սպասում ենք, որ ճարենք։ Համարներին։ Զիբելը լցել են այդ մեր գծի վրա։ Մեր ջրագծի վրա բերել են աղբ են լցել։ Այսինքն ջրահեռացման խողովակը փակվել է։ Այո, այնտեղ էլ մեր գնացող մագիստրալի վրա էլի աղբ է լցված։ Դրա համար չհասցել, հա, մաքրիչ։ Այո, դրա համար չեն կարողացել, որ ճանապարհը բացել։ Երևանում COVID-19 սպասարկող բժշկական կենտրոններից մեկի պատուհանից հիվանդեցածն է տվել այս գիշեր։
Առողջապահության նախարարության տարածած հաղորդագրությունում ասվում է, որ 77-ամյա տղամարդը բուժվել է ապրիլի 17-ից, նրա վիճակը գնահատվել է միջին ծանրության։ Հիվանդասենյակում եղել է կնոջ հետ, որը կորոնավիրուսի դեմ ստացիոնար բուժումը ստանում էր նույն բժշկական կենտրոնում։ Բուժման ընթացքում որևէ խնդիր չի եղել, նրա մոտ հոգեկան շեղումներ մասնագետները չեն արձանագրել։ Առողջապահության նախարարությունը նաև հայտնում է, որ ուսումնասիրությունների համաձայն կորոնավիրուսը լուրջ ազդեցություն է ունենում COVID-19-ով հիվանդների հոգեկան առողջության վրա։ Հատկապես խոցելի են դառնում այն հիվանդները, որոնց մոտ արդեն իսկ գրանցված են լինում առողջական նման խնդիրներ։ Միջազգային ուշագրավ թեմաներն էլ ամփոփ տեսաշարով։ Ադրբեջանը կողմ է Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորմանը տարածքային ամբողջականության և սահմանների անխախտելիության սկզբունքի շրջանակներում, հայտարարել է երկրի արտգործնախարարը։ Ceyhun Bayramovն այս մասին խոսել է Լիտվայի արտգործնախարար Գաբրիելյուս Լանdsբերգիսի հետ, ով Բաքու մեկնելուց առաջ ժամանել էր Երևան և հայտարարել, թե Ադրբեջանում պահվող բոլոր հայ գերիները պետք է վերադարձվեն։ Գերիների փոխանակումն ավարտվել է նոյեմբերի վերջին, ի պատասխան այսօր հայտարարել է Բայրամովը, վերստին պնդելով, թե Ադրբեջանում այժմ պահվող 62 հայ զինծառայողները ձերբակալվել են հրադադարից հետո և նրանց գործողություններին պետք է իրավական գնահատական տրվի։ Ես այս տեղեկությունները փոխանցել եմ Լիտվայի արտգործնախարարին, ասել է Բայրամովը։ Վերջինս կրկին հորդորել է միջազգային համայնքին ճնշում գործադրել հայկական կողմի վրա ականապատման քարտեզները տրամադրելու համար։ Եվրախորհրդարանը կոչ է արել կոշտ պատժամիջոցներ սահմանել Ռուսաստանի դեմ, այդ թվում դուրս թողնել համաշխարհային միջբանկային վճարումների SWIFT համակարգից ու արգելանք սահմանել ռուսական գազի և նավթի մատակարարման վրա, եթե ռուսական բանակը մտնի Ուկրաինայի տարածք։ Եվրոպական խորհրդարանում երեկ ընդունված բանաձևը նաև կոչ է անում դադարեցնել Հյուսիսային հոսք 2 գազատարի շինարարությունը և պատժամիջոցներ սահմանել այն պաշտոնյաների հանդեպ, որոնք մասնակցել են ընդդիմադիր Ալեքսեյ Նավալնու դեմ քրեական հետապնդմանը կամ անցնում են կոռուպցիայի գործերով։ Խորհրդատվական բնույթ ունեցող փաստաթղթին կողմ են քվեարկել Եվրախորհրդանի 569 պատգամավորներ, դեմ 67-ը։ Առնվազն 44 մարդ է զոհվել, ավելի քան 100-ը վիրավորվել Իսրայելում կրոնական տոնակատարության ընթացքում սկսված հրմշտոցի ժամանակ։ Ողբերգությունը տեղի է ունեցել երեկ երեկոյան Գալիլեայի Մերոն լեռան վրա, որտեղ ըստ պաշտոնյաների ավելի քան 100,000 ուխտավոր էր հավաքվել եբրայական Լագ Բաոմեր տոնը նշելու։ Տուժածներին տարհանելու համար գործի են դրվել ոստիկանության և բանակի ուժերը։ Սա առաջին զանգվածային միջոցառումն էր երկրում կորոնավիրուսի համաճարակի պատճառով սահմանված կարանտինային նորմերը մեղմելուց հետո։ Ի նշան զոհերի վարչապետ Բենյամին Նեթանյահուն երկօրյա սուգ է հայտարարել։ Այժմի համար այսքանն էինք նախատեսել, հաջորդ թողարկումը արդեն 18:00-ին։